Tanga vura Eli. Հա կարերը վտանգավոր ճակերը արդեն առաջացել։ Տրանսպորտն էլ այս ինձ էքի։ Մարդիկ հազիվ։ Դաժի տրանսպորտը, քաղաքային տրանսպորտը, նայս, թրեպ, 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 ստուն նոյ արը, մարդաբոյ փոսերը, Önümde ne ayıp? İşkan zaman hakkı esvicakna. Ama sah karı mes kandatsa. Vatan kavura. Neyse ne ayıp?
çok hatalı. Nay her tovan gelip galisam artık. Օկտեմբերի 12-ն է։ Տևական ժամանակ է Շամշանքումը բազմաթիվ հեռախոսազանգեր են ստանում քաղաքացիների, ովքեր արդարացիորեն բարձրաձայնում են, որ ուզում են դիմեն կառավարությանն ու Երևանի քաղաքապետարանին, որպեսզի վերջապես Երևանը Արարատի մարզին կապող ժողովրդին հայտնի զբորնի պունկտի հարևանությամբ գտնվող կամուրջը վերանորոգել։ Կարելի է ասել ամեն 20-30 մետրի վրա հսկայական փոսեր են, ինչը նաև վտանգ է ներկայացնում վարորդների համար։ Ճիշտ ասած, ազանգողները փորձում էին նաև բողոքի ակցիա անեն, հատկին ճանապարհը, սակայն որոշեցին այս պահին նման կտրուկ քայլի չդիմել, քանի որ ուզում են հավատան, որ կառավարությունն ու Երևանի քաղաքապետարանը վերջապես այս կամուրջն էլ հիմնովին կվերանորոգի, բայց որ Երևանում եւ մարզերում բազմաթիվ կամուրջներ են հիմնովին վերանորոգվում եւ շատերը վերանորոգվել են, դա անհերքելի ապացույց է։ Սակայն վարորդները խնդրում են, որպեսզի այս կամուրջը նույնպես հիմնովին վերանորոգվի։ Կարելի ասել ոչ թե վերանորոգվի, այլ վերակառուցվի, քանի որ տեսնում եք հսկայական ճաքերը կամուրջի վրա, ինչը վտանգ է ներկայացնում։ Կամուրջը կարելի ասել երևի թե, դա իմ կարծիքն է, ինչպես նաև բնակիչների, վթարային է դարձել։ Դրա պատասխանը պետք է տան մասնագետները։ Հիմա տեսնում եք, մարդիկ փոսը փախցնելու համար դուրս են գալիս հանդիպակաց երթևեկելի գոտի, ինչը նաև և ճանապարհատրանսպորտային պատարի ող կարող է նախապատրաստի։ Դա խնդրում են, որպեսզի հստակ այս կամուրջը սկսեն վերանորոգել, վերակառուցել։ Սա Երևանն ու Արարատի մարզը կապող կարևորագույն կամուրջներից մեկն է։ Հիմա դուք տեսնում եք փոսը, փոսերը ըն միջև ներքև երևում է։ Մարդիկ փոսը փախցնելու համար ստիպված, ոչ մտածված դուրս են գալի հանդիպակաց։ Երևանի կողմից արդեն եկել ենք, հասնում ենք արդեն Արարատի մարզը, դեպի Արարատի մարզը սա տանում։ Տեսնում եք այս հատվածում նույնպես ամբողջությամբ Մերսեդեսը մի կերպ փորձում է փոսից անցնել, կամրջի վրա եղած փոսը։ Ինչքան ժամանակ է այս վիճակն է։
Հաղցնի, հա։ Շնորհակալ եմ ուրեք։ Ձեզ ինձ էլ։ Որ մի հատ հիմնովին վերանորոգեն, վերակառուցեն, 100 տարի կգնա։ Հանդեն տակով ճամփորդ են մեր 5 ճամփին։ 5 ճամփին, չէ՞ գնա։ Ավելի ապահով։ Ավելի ապահով կետը կգնա։ Չէ, ժողովրդին ասեք, թողնենք այդ քալերին չդիմեն, իսկ օգուտ կտա, հա։ Հա, ախորպես արեք, ասեք, չզանգեմ այդ օգուտը։ Հա, հա։ Օգուտ կտա, իսկ օգուտ կտա։ Արդեն ինֆորմացիայով։ Ներքին գործեր նախարարն ու ոստիկանության պետը արդեն ասել են, որ սա պետք է հրատապ քելքի տան լուծում եմ, խնդրում եմ, բոլորին թողան ակուրատ իրան դեմ առնեն։ Լավ է դեք։ Thank you.